Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 17 Փորձիր գրահել թե տրված թվերից որը ավտոմեքենաներից, որի երկարությունն է ցույց տալիս։ Երտավյալներին համապատասխան լրացրու աղյուսակը։ Եկեք նայենք ավտոմեքենաներին։ Մենք ավտոմեքենաներ նկատում ենք, որ ավտոմեքենաների երկարությունները տարբեր են։ Տեսնում ենք, որ վանդակները բաժանված են mass-երի։ Հետևաբար հաշվում ենք, որ յուրաքանչյուր մասը համապատասխանում է 1 մետրին, քանի որ մենք գործում ենք մետրերի ու սանտիմետրերի հետ։ Եկեք հաշվենք 5-ը առաջին մեքենան 1 2 3 4 5 5 մետր եւ մի փոքրել ավելը։ Մենք ունենք թվերի մեջ 5 մետր 20 սանտիմետր։ Հետևաբար 5-րդ վանդակում կգրենք 5 մետր 20 սանտիմետր երկրորդը 1 2 3 4 ուղիղ 4 մետրը երկրորդ մեքենայի երկարությունը նշանակում է երկրորդի տակ կգրենք 4 մետր երրորդ մեքենան 3 մետր եւ մի փոքր ավելի է մեզ մոտ տրված տվյալներում ունենք 3 մետր 10 սանտիմետր եւ 3 մետր 20 սանտիմետր Եթե ուշադիր դիտենք, կտեսնենք, որ երրորդ մեքենան ավելի կարճ է, քան հինգերորդը։ Հետևաբար, մեզ մոտ երրորդ աղյուսակի ներքևում կգրենք 3 մ 10 սմ։ 4-րդ մեքենան 4 մ-ից մի փոքր ավելի է։ Համարյա 4.5։ Ունենք 4 մ 30 սմ։ Հետևաբար երրորդ վանդակում կգրենք 4 մ 30 սմ։ Իսկ 5-րդը կմնա 3 մ 20 սանտիմետր։ Վարժություն 104։ Գտիր անհայտ նվազելին եւ կատարիր ցտուգում։ Նվազելին կստանաս, եթե հանենին գումարը՝ տարբերությունը։ Այսինքն գրելու ենք՝ վանդակը հավասար է 204-ին գումարած 136։ Վանդակը հավասար է՝ կգրենք պատասխանը։ Հետո կստուգենք հանումով։ Մեր ստացած պատասխանից կհանենք 136-ը եւ կստանանք 204։ Նույն ձևով կկատարենք մյուս վարժությունները։ Բանդակը հավասար է 399-ին գումարած 222։ Բանդակը հավասար է կգրենք պատասխանը։ Բ տարբերակը կկատարեք 500-ին։ Վարժություն 105։ Խորանարդի հանդիպակաց նիստերի վրա գրված թվերի գումարը 80 է։ Գոնանարթի հանդիպակաց նիստերի վրա գրված թվերի գումարը 800 է։ Գտիր չերևացող թվերը։ Եկեք գրենք առաջին հարցով. 800-ից հանած 507։ Երկրորդ հարցով՝ 800-ից հանած 224, երրորդ հարցով՝ 800-ից հանած 86։ Պատասխանները կգրեք համապատասխան վանդակներում։ Եթե նկատում եք 507-ի հանդիպակաց վանդակը նույնպես ներկված է կ Վարդագույն 86-ի հանդիպակաց վանդակը, մանուշակագույն, իսկ 224-ի հանդիպակաց վանդակը նարնջագույն։ Վառժություն 106։ Մեկ պատուհան ներկելու համար անհրաժեշտ է 4 լիտր ներկ, իսկ մեկ դուռ ներկելու համար 6 լիտր։ Որքան ներկ է անհրաժեշտ 8 պատուհան եւ 7 դուռ ներկելու համար։ Եկեք բազմապատկենք։ Մենք գիտենք, 1 պատուհան ներկելու համար անհրաժեշտ է 4 լիտր ներկ։ Հետևաբար, 8 պատուհան ներկելու համար անհրաժեշտ է 8 * 4 լիտր ներկ։ 7 դուռ ներկելու համար 7 * 6։ Իսկ երրորդ հարցով ստացված երկու պատասխանները կգումարենք իրար և կուիմանանք, թե որքան ներկ է անհրաժեշտ 8 պատուհան եւ 7 դուռ ներկելու համար ը բավականացնի արթյոք վարպետի ունեցած 85 լիտր ներկը 7 պատուհան եւ 8 դուռ ներկելու համար եկեք փորձենք խնդիրը լուծել այսպես դարցյալ մենք գիտենք մեկ դուռ ներկելու համար անհրաժեշտ է 4 լիտր ներկ հետեւաբար առաջին հարցով կկատարենք 4 անգամ 7 գործողությունը երկրորդ հարցով կկատարենք 8 անգամ վեց գործողությունը քանի որ մեկ դուր ներկելու համար մեզ անհրաժեշտ է 6 լիտր ներկ։ Երորդ հարցով ստացված պատասխանները կգումարենք իրար։ Իսկ հարցին, թե արդյոք կբավականացնի վարպետի ունեցած 85 լիտր ներկը, կպատասխանենք այսպես. մեզ ստացած վերջնական պատասխանի թիվը կհամեմատենք 85-ի հետ։ Եթե այն 85-ից փոքր է, նշանակում է կբավականացնի, իսկ եթե 85-ից մեծ է, ապա չի բավականացնի։ Ներկը կբավականացնի նաև այն դեպքում, եթե մեր ստացված պատասխանը հենց 85 է։ Վարժություն 107։ Կատարիր գործողությունները։ Սա ինքնուրույն կկատարեք, ես սա չեմ ASCII։ Վարժություն 108. 1 մ 28 սանտիմետր։ 1 մետր 8 սանտիմետր, 82 սանտիմետր թվերի յուրաքանչյուրը պահարանի որ չափն է ցույց տալիս։ Համեմատիր այդ չափերը։ Եթե նկատում ենք մեզմոտ երկարությունը ամենամեծ հատվածն է, հետևաբար 1 մետր 28 սանտիմետրը երկարությունն է։ Լայնությունը ամենափոքր հատվածն է, հետևաբար 82 սանտիմետրը մեզմոտ լայնությունն է։ Իսկ 1 մ 8 սանտիմետրը բարձրությունը։ Թվերը կգրենք համապատասխան վանդակներում։ Իսկ համեմատելու համար կգրենք 1 մ 28 սանտիմետրը մեծ է 1 մ 8 սանտիմետրից, դայլ իր հերթին մեծ է 82 սանտիմետրից։